Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի գովազդային խորհրդի կոորդինատոր PR մասնագետ Ռոզա Գրիգորյանին, ով վերջերս Սանկտ Պետերբուրգում ներկայացրել է Հայաստանը ԱՊՀ երկրների հակամենաշնորհային քաղաքականության միջպետական խորհրդի գովազդի հարցերով կոորդինացիոն խորհրդի նիստին։ Եվ խոսելու ենք միջազգային հարթակներում մեր շուկայի ներկայացվածության, այդ շուկայի եւ ոլորտի օրենսդրական դաշտի մասին եւ ամենակարևորը եւ արդիական մի թեմա արհեստական բանականություն եւ դրա հետ կապված օրենսդրական կարգավորումները։ Բարի գալուստ մեր տաղավար, Ռոզա, ուրախ ենք ողջունել։ Բարև ձեզ, շատ շնորհակալություն հնարավորության համար, մշտապես շատ ուրախանում եմ ձեր տաղավարում հյուրընկալվել։ Շնորհակալություն։ Ինչպես նշեցի, ԱՊՀ երկրների այդ կարևորագույն նիստում ներկայացրել եք Հայաստանը, նաև հանդես եք եկել զեկույցով, դրան կանդրադառնանք, իսկ սկզբի համար կարող եք ասել, ինչով է ներկայացել Հայաստանը եւ արդյոք մենք ունենք այս ոլորտում, այսպես ասած, այցեքարտ կամ ներկայացուցչական ինչ-որ մի բան։ Նշեմ, որ Հայաստանը առաջին անգամ չի ներկայանում այդ հեղինակավոր հարթակում եւ Հայաստանը նաեւ հիմքերում է եղել հիմնադրման ԱՊՀ երկրների գովազդային ասոցիացիաների ընդհանուր այդ այսպես ասած համակարգին, նաեւ Հայաստանը իդեմս Հայաստանի գովազդային խորհրդի նախագահ Արմեն Մարտիրոսյանի եղել է անդամ հիմնադիր կառույց։ Ամեն տարի պարբերաբար տեղի են ունենում հանդիպումներ, որտեղ տարբեր երկրների ներկայացուցիչներ, ԱՊՀ երկրների մասնավորապես, խոսում են իրենց երկրներում արկա գովազդային ոլորտի առանձնահատկություններից, նորություններից, կիսվում են փորձով։ Այս տարի նաև համագործակցության հուշագրեր են կնքվել, մենք անցած տարի էինք նաև համագործակցության հուշագիր կնքել Ռուսաստանի համապատասխան միության հետ, ազգային ասոցիացիայի հետ։ Ինչ է դա տալիս Հայաստանին։ Հայաստանին դա տալիս է հնարավորություն ներկայացնել իր փորձը, իր շուկան, ձեռք բերելու կապեր, որովհետև երբ ԱՊՀ երկրներից ցանկանում են հայաստանյան շուկա մուտք գործել, իրենք առաջինը մեր ասոցիացիա են դիմում համագործակցության առաջարկով եւ առաջինը խոսում են, թե ինչպես կարող ենք համատեղ ինչ-որ բաներ անել։ Երկրորդը բնականաբար տեսանելիության գործոնն է, մենք տեսանելի ենք, մենք ներկայացված ենք, մենք մեր մասին ենք պատմում, մեր հաջողությունների մասին, մեր առաջընթացների մասին եւ բնականաբար networking կապեր, որը ամենակարևորն է մեր օրերում։ Նշեմ, որ ես Հայաստանը ներկայացրել եմ մի քանի անգամ Մոսկվայում, նույն միջոցառման շրջանակում, Կազանում, Մինսկում եմ եղել եւ վերջինս Սանկտ Պետերբուրգում, ինչպես նաեւ այդ ասոցիացիայի հրավերով մենք մասնակցել ենք նաեւ Պեկինում տեղի ունեցող արդեն ասիական երկրների ասոցիացիաների նիստին, կրկին առաջին անգամ Հայաստանը այդտեղ ներկայացված է եղել եւ նաեւ ցանկություն կա հետագայում Հայաստանը ինտեգրել ընդհանուր ասիական ասոցիացիաների ցանկում եւ անդամ դառնալ։ Իսկ ինչու է ներկայանում Հայաստանը եւ արդյոք այս հանդիպումների շրջանակներում լինում է փորձի փոխանակում։ Ինչ կարող է տալ ԱՊՀ երկրների այդ կազմին Հայաստանը եւ ինչի կարիք ունենք մենք։ Առաջին հերթին մենք ներկայացնում ենք, թե ինչ է կատարվում Հայաստանում, քանի որ տարեկան 1 կամ 2 անգամ է տեղի ունենում այդ նիստը, մենք ներկայացնում ենք տվյալ տարվա կամ նախորդ տարվա համեմատությունը տվյալ տարվա հետ, ներկայացնում ենք ծավալները ընդհանուր գովազդային շուկային, ներկայացնում ենք, թե ինչ օրենսդրական բարեփոխումներ են տեղի ունեցել ոլորտում, ինչ փոփոխություններ են, օրինակ ինչ ապրանքներ է կարելի գովազդել, ինչ ապրանքներ չի կարելի գովազդել։ Ներողություն, որ ընդհատում եմ, իսկ կարելի է մեզ համար բացել փակագծեր, օրինակ հենց այդ վերջին ասվածը ինչ ապրանքների գովազդել չգովազդելու հետ կապված, դե ըստ մեր օրենքի պարզ է, որ դեղորայքի հետ կապված կան սահմանափակումներ, խմիչքների, այո, ծխախոտ եւ այլն։ Նաեւ բեթինգային ծառայությունների հետ կապված մեր օրենքը սահմանափակումներ է տալիս գովազդ իրականացնելու հետ կապված։ Եվ մենք ներկայացնում ենք մեր փորձը, ծանոթանում ենք, թե ինչպիսին է փորձը այլ երկրներում եւ ինչու ոչ նաեւ ընդհանուր կարգավորումների հետ կապված առաջարկներով ենք հանդես գալիս, ներկայացնում ենք, պատմում ենք, խոսում ենք, կարծիքների փոխանակում է տեղի ունենում։ Առաջին հերթին ամեն երկիր ըստ այբենական կարգի ներկայացնում է իր երկրում արկա կարգավորումները եւ ոլորտային փոփոխությունները։ Շատ կարեւոր շեշտադրում է դրվում նաեւ, եթե նոր օրենք է ընդունվել կամ նոր օրենսդրական ինչ-որ փոփոխություն է տեղի ունեցել, իրենց դա շատ հետաքրքիր է։ Հետո այդ ամբողջը իրենք հավաքում են մեծ զեկույցի մեջ, որը ուղարկում են նաեւ մասնակից պետությունների
ընկերություններին, որպեսզի իրենք նաև որպես այսպես ասած հուշաթղթիկ, ինչ որ հուշ ունենան նաև եւ եթե ինչ որ գործունեություն են ծավալելու տվյալ երկրում տեղեկանան թե սահմանափակումների, թե կարգավորումների, նաև հետաքրքիր զեկույցներ են ունենում ինքնատիպ արշավների հետ կապված, այսինքն տվյալ երկրում ինչ հետաքրքիր արշավներ են տեղի ունեցել տարբեր բրենդների կողմից, տարբեր ապրանքների կողմից։ Ես անցած տարի Մինսկում, երբ զեկույցով պետք է հանդես գայի արդեն առանձին որպես վարպետության դաս զեկույց իրականացնեի, ես ինքս Հայաստանի հետաքրքիր արշավներն էի առանձնացրել եւ պատմում էի ամեն արշավի մասին, թե վերջին 5 տարվա ընթացքում կամ 4 տարվա ընթացքում ինչ հետաքրքիր արշավներ են ունեցել։ Արշավները ոչ միայն պայմանական Facebook, Instagram-ում տեղի ունեցածները, այլև մասշտաբային ավելի արտաքին գովազդի վահանակներ, ինչ որ հետաքրքիր PR գործողություններ, որ տեղի են ունեցել բրենդի կամ որևէ ընկերության կամ որևէ ղեկավար մարդու հետ կապված, անձի հետ կապված։ Իրականում մենք շատ հետաքրքիր բաներ ենք իրականացնում եւ ԱՊՀ-ին մասնավորապես, քանի որ ես ինքս ԱՊՀ-ի շուկային եմ ներկայացրել եւ մնացած շուկաների հետ դեռևս առնչություն չունեմ, ԱՊՀ-ին մենք շատ հետաքրքիր ենք այդ առումով եւ հատկապես մեր արշավներով։ Իսկ կա մի օրինակ, որ առանց հնչեցնելու, որպեսզի գովազդ չհնչի, մի օրինակ, որը իսկապես հետաքրքրել է ԱՊՀ երկրներին, որտեղ մենք օրինակելի ենք, որտեղ իսկապես զարմանք է առաջացրել։ Այո, բավական է արշավը, որը ուղղված էր սեռով պայմանավորված աբորտների դեմ Հայաստանում, ինչպես գիտենք, վերջին 20 տարվա ընթացքում բազմաթիվ աղջիկներ Հայաստանում չեն ծնվել ցավոք սրտի, եւ մեր գովազդային ընկերություններից մեկը փայլուն արշավ իրականացրեց այդ ուղղությամբ, եթե ճիշտ եմ հիշում, եթե չեմ սխալվում, նաև դրանից հետո օրենսդրական փոփոխություններ տեղի ունեցան եւ այդ արշավը ազդեցություն ունեցավ նաև այդ համատեքստում։ Ես կարծում եմ, որ մեր երկրում պակասում են սոցիալական ոլորտներին, սոցիալական խնդիրներին առնչվող արշավները եւ իրենք բազմաթիվ հարցեր կարող են բարձրաձայնել, ուղղել, փոփոխություններ իրականացնել եւ ինձ համար բավական է արշավը ֆանտաստիկ օրինակ է։ Ես մշտապես այդ գովազդային ընկերությանը երբ տեսնում եմ, ասում եմ, որ վայ, այնքան լավն էր ձեր այդ արշավը, ես էլ եմ ամենտեղ պատմում այդ արշավի մասին։ Իսկապես ինձ թվում է, որ ընդհանուր անձեն աչքով գովազդները շատ են, բայց ինչ վերաբերում է սոցիալական ոլորտին, դրանք իրոք քիչ են, իսկ դրանց ազդեցությունը անհամեմատ շատ է, քան ցանկացած ապրանքանիշի կամ գուցե որևէ ֆիրմայի գովազդ, իմ կարծիքով, համեստ կարծիքով այդքան ազդեցություն եւ կարեւորություն գուցե չունի, որքան սոցիալական գովազդը եւ ձեր բերած օրինակը դրա վառապացույցն է։ Իսկ եթե խոսելու լինենք օրենսդրական կարգավորումների եւ գովազդային այդ առաջընթացի, ինձ թվում է ոչ մասնագիտական կարծիք, որ օրենսդրությունը կարծես չի հասցնում գովազդի հետևից։ Դա թյուր կարծիք է, թե համաչափ են իրենք գովազդի զարգացումը եւ օրենսդրական կարգավորումները։ Ես կարծում եմ, որ համաչափ է այս տեսանկյունից, օրենսդրական կարգավորումները կարգավորում են այն ամենը, ինչ անհրաժեշտ է, այն ամենը, ինչ ճիշտ է, այս առումով ես որևէ բան օրենսդրական կարգավորման դեմ չեմ կարող արտահայտվել, չեմ կարող ասել։ Կոնկրետ իմ կարծիքն է անձնապես, սա իմ դիրքորոշումն է, եւ նաեւ այն սահմանափակումները, որ կան նույն ծխախոտի մնացած ապրանքների հետ կապված, ես դրանք ճիշտ եւ համաչափ եմ համարում, բայց նաեւ ցանկացած մեդալ ունի երկրորդ կողմ, եթե դու փայլուն PR մասնագետ ես, դու կարողանում ես այնպես անել, որ օրենքը ճիշտ ձևով շրջանցես։ Մենք ունենք ոլորտային շատ հետաքրքիր кейսեր, որոնք անդրադարձ են կատարում հատկապես նաեւ այդ ոլորտներին, խմիչք, ալկոհոլ եւ այլն, եւ իրենք շատ հետաքրքիր ձևով օրենքը շրջանցում են օրենքի սահմանում մնալով։ Հետաքրքիր ձևակերպում է շրջանցել օրենքը մնալով։ Շրջանցել, հա, մի քիչ վատ է հնչում իրականում, բայց եթե դու օրենքը կարողանում ես ճիշտ հասկանալ, ճիշտ մեկնաբանել, խախտում չի գրանցվում։ Խախտում չի։ Գոնե այդպես ասենք։ Այո, դա խախտում չի բացարձակ։ Իսկ այս ոլորտի թեմաները շատ են։ Ոլորտի թեմաներ ասելով շատ են գովազդները, թե շատ են կրեատիվ, որտեղ պետք է շրջանցել օրենքը։ Կան փոքր кейսեր, շատ չեն, բայց լավ PR մասնագետները միշտ կարողանում են գտնել եւ հասկանալ, թե ինչպես կարելի է ցանկացած
օրենքի սահմանում բնականաբար երևույթ ավելի ճիշտ, ավելի հետաքրքիր ձևով անել։ Մենք համաշխարհային բրենդներին երբ նայում ենք ամբողջ աշխարհում հենց այդ ոլորտներն էլ նույնպես շատ հետաքրքիր ձևով են կարողանում դուրս գալ ստեղծված իրավիճակից եւ ստեղծված օրենսդրական կարգավորումներից։ Իսկ հնարավոր է օրինակ բերել, թե շատ մասնավոր Այս կլինի։ պահին չեմ հիշի ճիշտն ասած հստակ օրինակներ, բայց ինքս նայել եմ բազմաթիվ кейսեր եւ դիտարկել եմ, տեսել եմ թե ինչպես են կարողանում իրենք հիմնականում ինչ որ հենց սոցիալական գովազդի տեսանկյունից ոլորտներ են մուտք գործում, օրինակ ծխախոտը եղել են նմանատիպ տարբեր кейսեր, որ ինքը փորձել է առողջ ապրելակերպ քարոզել, լինելով ծխախոտ եւ հովանավորելով նման միջոցառում, դա եւս շատ հետաքրքիր օրինակ է, թե ինչպես կարող եք ճակերտավոր շրջանցել, հա։ Երկու բառից ուզում եմ կարճել՝ օրենսդրություն եւ հետաքրքիր։ Այս երկու համադրության մեջ այդ համատեքստում ինչ նորություններ կան արհեստական բանականությունից։ Ասացիք, որ տարեկան 1 կամ 2 անգամ հանդիպում եք, մասնակցում եք նման նիստերի եւ արդյոք արհեստական բանականությունը գովազդում այսօր առանձին ուշադրության արժանի թեմա է եւ ինչ սահմանափակումներ կամ թույլտվություններ կան կապված արհեստական բանականության օգտագործման հետ։ Մենք առանձին օրենք ունեցել հենց Սանկտ Պետերբուրգում արհեստական բանականությանն առնչվող թեմայով եւ յուրաքանչյուր երկիր ներկայացրել է իր դիրքորոշումը, իր պետության եւ օրենքի հետ կապված առանձնահատկությունները, նաեւ Հայաստանը նույնպես եւ նշեմ նաեւ, որ ես խոսել եմ նաեւ փաստերի ստուգման մեր հարթակի հետ կապված, որը վերջերս վարչապետի աշխատակազմը ներդրեց, չգիտեմ որքանով եք տեղյակ, կա արդեն նման հարթակ, որով նաեւ փաստեր են հնարավոր ստուգել եւ ինչու ոչ որոշ արհեստական գովազդի մեջ կիրառված է առհասարակ նաեւ նկար ինչ որ կարելի է մուտքագրել, հասկանալ, դա էլ որպես օրինակ ներկայացրեցի այնտեղ, որ մենք ունենք նման հարթակ, որով միգուցե ինչ որ ձևով, եթե գովազդային ինչ որ բան լինի, որ արհեստական բանականությունով է կառուցված կամ ստեղծված, կարող ենք տալ նաեւ այդ հարթակին, գուցե այդ հարթակն էլ կարողանա հասկանալ դա արհեստական բանականությունով է ստեղծված, թե իսկապես գոյություն ունեցող ինչ որ բան է։ Իսկ կան կիրառության սահմանափակումներ։ Հայաստանի օրենքում դեռ ինչքանով ես եմ տեղյակ, ինչքանով հետևել եմ, դեռ սահմանափակումներ որպես այդպեսին չկան, բայց այդ մարկիրովկա կոչվածը, որ պետք է անպայման նշվի, որ արհեստական բանականությունով է արված, ինչ որ տեղերը արդեն կիրառվում է, արդեն տեսել եմ։ Ինձ համար արհեստական բանականությունը առհասարակ ֆանտաստիկ դաշտ է եւ ֆանտաստիկ թեմա է, որովհետեւ եթե դու ճիշտ ես օգտագործում ցանկացած գործիք, այն նպաստում է քո աշխատանքի, քո գործունեության էլ ավելի լավացմանը։ Ես այն թեզին, որ արհեստական բանականությունը գալու է եւ մեր բոլոր աշխատանքները վերցնելու է մեր ձեռքից, շատ հակադիր եւ հակընդդեմ կարծիք ունեմ, ոչ, եթե դու շատ լավ մասնագետ ես, դու միշտ կմնաս քո տեղում, ուղղակի դու պետք է ադապտացվես ժամանակին եւ ճիշտ կիրառես արհեստական բանականության հետ կապված ցանկացած գործիք ի նպաստ իշահ քո աշխատանքի եւ նույն Սանկտ Պետերբուրգում մենք այդ մասին էլ խոսում էինք եւ նաեւ որոշ պրոդուկտների ծանոթացանք արդեն կոմերցիոն տեսանկյունից պրոդուկտները ներկայացվում էին, պատմում էին, թե իրենք ինչ ինտեգրացիաներ են արել արհեստական բանականության հետ, ինչ կարող են անել մարքեթինգային տեսանկյունից, PR տեսանկյունից, այդ գործիքների հետ ծանոթացանք, խոսեցինք, քննարկեցինք, նաև ԱՊՀ գովազդային ասոցիացիաներում ունենք տարբեր ավելի տարիքային մեծ մարդիկ, որոնք փոքր-ինչ դժվարությամբ էին ադապտանում բնականաբար այդ նորորյա իրականությանը, մերօրյա իրականությանը, իրենց համար էր բազմաթիվ գործիքներ նորություն, նորարարություն, բայց շատ կարևոր է ժամանակին համընթաց քայլել, հասկանալ, ծանոթանալ, տեղեկանալ, արհեստական բանականությունը առհասարակ իմ կարծիքով ոչ մի վախենալու բան չի, այլ փայլուն գործիք է, ես շատ երջանիկ եմ, որ մարդկությունը նման բան է հորինել։ Իսկ կապված հեղինակային իրավունքների հետ, արդյոք դա առանձին ոլորտ է, թե նաև դիտարկվում է արհեստական բանականության հետ զուգահեռ հեղինակային իրավունքը գովազդում, ինչ տեղ է զբաղեցնում։ Կոնկրետ Հայաստանի հետ կապված չեմ կարող ասել, որովհետև Հայաստանում կարգավորում որևէ չկա արհեստական բանականություն հեղինակային իրավունք, բայց աշխարհում, որքանով տեղյակ եմ, արդեն որոշ ընկերություններ ձեռք են բերում, հենց արհեստական բանականության ընկերություններ ձեռք են բերում, օրինակ ինչ որ պերսոնաժներ օգտագործելու իրավունք, օրինակ նման ինտեգրացիաներ, կարծեմ OpenAI-ն է արդեն անում, եթե չեմ սխալվում, Disney-ի հետ էին իրենք ինչ որ նման համաձայն
ձայնագիր կնքել, որովհետև կարողանան որ մարդիկ իրականացնեն, այսինքն մարդիկ նույնիսկ վաճառում են իրենց դեմքը աշխարհում, ինչպես Խաբի այն հայտնի բլոգերը, որ զարմացած դեմքով նայում է թե ինչպես պետք է լայֆ հակեր իրականացվեն, ինքը վաճառել էր իր դեմքը, որպեսզի արհեստական բանականությամբ գեներացվեն տեսանյութեր եւ օգտագործվեն համացանցում, այսինքն այս մասով ինքը իր հեղինակային իրավունքը կարծես թե վաճառեց, հա։ Բնականաբար խնդիր է այդ առումով լինում։ Այսինքն գովազդային գաղափարներ, սյուժետներ, չէ՞ որ ինչ որ մեկը գուցե առանց արհեստական բանականության չարչարվի, մտածի, ստեղծի եւ մի գեղեցիկ օր այդ նույնը, ասենք, գողացվի եւ կիրառվի մեկ այլ մի փոքր փոփոխությամբ։ Գիտեք, ես ունեմ բազմաթիվ գործընկերներ, ովքեր ասում են, որ նույն գաղափարը կարող է ծագել տարբեր մարդկանց մոտ, այո, տարբեր մարդկանց մոտ, եւ որպես այդպեսին գաղափարը մի բան չի, որ վաու է, այսպես ասած, այնպես որ իմ գործընկերներից շատերը հենց այդ կարծիքին են, որ կարևորը իրականացման process-ն է, այսինքն թե ինչպես դու իրականացրեցիր այդ գաղափարը, թե չէ գաղափար կարող է առաջանալ շատ-շատերի մոտ։ Այսինքն գաղափարի գողությունը գողություն չէ։ Առհասարակ օրենքի տեսանկյունից բնականաբար գողություն է եւ նաեւ ես գիտեմ, որ հեղինակային իրավունքի տեսանկյունից եթե ունենանք սցենար կամ ինչ-որ բան, պետք է գնալ գրանցել, հատուկ կառույց ունենք Հայաստանում, որ գրանցում է իրականացնում, բայց հենց մարքեթինգային ոլորտի մեր գործընկերները շատերը հենց ասում են, որ կարևորը ոչ թե գաղափարն է, այլ կարևորը թե ինչպես այդ գաղափարը իրականություն դարձավ։ Ես իրականում համաձայն եմ այդ մտքի հետ, որովհետև նույն գաղափարը կարող է թե ինձ մոտ, թե ձեզ մոտ առաջանալ, բայց այն գաղափարը կարող է մնալ գաղափար, մեկիս մոտ կամ մյուսս կարող է այն իրականացնել, այնպես որ այդ առումով չգիտեմ։ Ինչպես դասական արտահայտություն է ոչ թե կարևոր է ոչ թե ինչ, այլ ինչպես։ Այո։ Ռոզա, եթե համարենք, բնականաբար համարում ենք այդ նիստին մասնակցությունը Հայաստանի հաջողված, հանդես եք եկել զեկույցով, փորձի փոխանակումներ, իսկ ո՞րն է առաջին քայլը վերադարձից հետո, որը այսպես համարում եք առաջնային, հենց մղված կամ ոգևորված այդ մասնակցությունից հետո ինչ քայլ գովազդային ոլորտում պետք է կատարի Հայաստանը ըստ ձեզ, կամ գուցե թողնի ամեն ինչի ինչպես կա։ Ես կարծում եմ, որ որևէ այլ փոփոխության կարիք այս պահին դեռևս այս փուլում չկա։ Ոչ թե փոփոխության, այլ գուցե բարենորոգման։ Կարծում եմ արհեստական ինտելեկտի հետ կապված ինչ-որ քայլեր բնականաբար պետք է լինեն օրենսդրական դաշտում, որովհետև ինքը շատ լրջորեն ներխուժել է մեր կյանք եւ երբեմն շատ դժվար է դառնում հասկանալ, տարբերակել այս կամ այն քաղաքական գործիչը պայմանական կամ այն արվեստի գործիչի ինչ-որ բան ասել է դա իրականությանը համապատասխանում է թե ոչ։ Սա բարդացնում է իրականում աշխատանքը, այո, որովհետև հիմա տեխնոլոգիաները այնքան բարձր լեվելի վրա են, որ դու երբեմն ինքդ որպես մասնագետ փորձում ես double check անել անընդհատ ինչ-որ բաներ, որ հասկանաս դա իսկապես AI էր թե իրական տեսանյութ էր։ Դեռ ներողություն մի 2 ամիս առաջ պայմանական մարդու արտիկուլյացիայից երևում էր, որ դա արհեստական, հիմա դա էլ է կարծես հաղթահարվել։ Հա, 6 մատեր է այն ժամանակ դեմքին ինչ-որ տենց շատ արհեստական իրավիճակներ, հիմա արդեն մաքուր եւ շատ սիրուն կերպով դու կարողանում ես ստանալ տարբեր տեսանյութեր, տարբեր նկարներ, գուցե այս առումով մենք ինչ-որ բան կարիք ունենք անելու միանշանակ, իսկ սովորաբար երբ հետ եմ գալիս միշտ նշումներ եմ կատարում, ես առհասարակ շատ նաև ոգևորվում եմ հետաքրքիր քեյսերից, օրինակ Ուզբեկստանի գովազդային ասոցիացիայի նախագահը շատ հետաքրքիր քեյս էր նախորդ պրեզենտացիաներից մեկում ցույց տվել, հայելային գովազդ, թարս գովազդ, տեքստային հատված էր, ինչ որ բրենդ տեքստ էր ներկայացրել եւ ինքը թարս էր տպված եւ իրենք հայելու տեսքով այդ թարս տպված գովազդը ձետեղել էին Ուզբեկստանի փողոցներում։ Նաեւ առհասարակ երբ նայում եմ իրենց գովազդներին, ինչից եմ ոգևորվում, որ բրենդները շատ հետաքրքիր բաներ են անում տարբեր երկրներում, իսկ Հայաստանում ես նման բաներ շատ չեմ տեսնում։ Իսկ ո՞րն է նպատակը այդ թարս գովազդի։ Օրիգինալություն, հետաքրքրություն առաջացնել, իսկ բրենդները օրինակ չգիտեմ, կարող են ամբողջությամբ ձևավորել կանգառ եւ մեկ
ամիս շարունակ օրինակ նման կանգառ տեղադրված լինի քաղաքում, կամ կարող են ինչ որ հետաքրքիր pop-up անել։ Ինձ միշտ այդ pop-up-ների, կանգառների եւ նման ինչ որ հետաքրքիր բաների գաղափարները պարզապես հիացնում են ինստալացիաներ հետաքրքիր փողոցներում։ Ես ինքս որպես մասնագետ կերազեի անընդհատ նման գովազդներ անել, իսկ Ճապոնիայում, Չինաստանում եւ Կորեայում այդ էկրանային գովազդներն են ինձ մշտապես հիացրել։ Երեք դե երբ կարծես թե օբյեկտը դուրս է գալիս էկրանից եւ դու հիացած աչքերով նայում ես թե ինչպես է։ Երբեմն հիացած, երբեմն վախեցած։ Ես հիմնական հիացած եմ նայում, որովհետեւ ես հասկանում եմ, որ դա իրական չի, բնականաբար չի թռնելու ինձ վրա, բայց կուզեի Հայաստանում որ նման մասշտաբի գովազդներ արվեն։ Ես իրականում մի ժամանակ մեր բիզնես կենտրոններից մեկի տնօրենին զանգահարել էի առաջին անգամ երբ տեսել էի նման գովազդ, ոգևորված, եկեք մի բան անենք, որ այսպիսի գովազդ ունենանք Հայաստանում, մարդիկ գնում են, կանգնում են ժամերով, նկարում են վիդեոներ են անում տարբեր երկրներում այդ էկրանները, եւ մենք ճշտեցինք, որ Հայաստանում նման բան պատրաստելու, ստեղծելու համար միլիոնավոր դոլարներ են պետք եւ բնականաբար ոչ մի բիզնես կենտրոն նման բյուջե չունի եւ չի կարողանա իրեն թույլ տալ եւ բացի այդ էկրանները Հայաստանում չկան վաճառքում եւ գոյություն չունեն եւ պետք է արտասահմանից պատվիրել, բայց իմ ոգևորությունը այնքան մեծ է, որ ես այդ միտքը չեմ ուզում բաց թողնել, որովհետեւ շատ հավես է։ Իսկ pop-up-ները առհասարակ իրենք շատ յուրահատուկ մշակույթ են, ճիշտ ու հետաքրքիր ձևով գովազդ անել, խաղարկություններ։ Ես Կորեայում այդ pop-up-ների մշակույթով պարզապես հիացած էի, մի pop-up-ից մյուս pop-up գնալ, տեսնել, ծանոթանալ բրենդին, հետաքրքիր ինչ որ քվիզ անցնել, հետո վերջում այդ բրենդից ինչ որ փոքրիկ նվերիկ ստանալ, բայց այդ քվիզի ճանապարհը քեզ շատ մոտեցնում է բրենդին, քեզ շատ հետաքրքիր է դարձնում եւ դու պոտենցիալ հաճախորդներ ես նաեւ ինչ ոչ ներգրավում նման հետաքրքիր բաներ անելով։ Հուսով եմ Հայաստանում ինչ որ պահի նաև այդ մշակույթները կզարգանան։ Գովազդի աշխարհը կարծես առանձին մի մոլորակ է, որ կամ զուգահեռ իրականություն, որ այնքան գեղեցիկ նկարագրեցիք, որ թվում է թե այն իսկապես գոյություն ունի, բայց բոլորին չէ որ հասանել է, կամ միգուցե Հայաստանում դեռ այդ չափ զարգացած չէ, որ ինչպես նկարագրեցիք, որ անցնում է քվիսեր եւ հասնում ինչ որ մի բանի, մրցանակ ստանում, այդ ոգևորությունը թերևս մենք ես չեմ տեսել ամենայն դեպս, իսկ գովազդը հիմնականում սոցցանցերում կամ հեռուստատեսությամբ կամ վահանակներով դրսում եւ այս գեղեցիկ նկարագրությունները ինձ մոտ ուղղակի շատ པարզ մի հարց առաջացրեցին. ով է PR-շիկը, ինչ գործիքներ ունի եւ ինչու Ռոզայի նման մասնագետը ինչ որ բացի ֆինանսականից երազանքներ ունի եւ ինչն է խանգարում դրանք իրականացնել։ PR մասնագետը այն մարդն է, ով աշխատում է տարբեր բրենդների, կազմակերպությունների, ընկերությունների իմիջի բարելավման ուղղված աշխատանքներ է իրականացնում, այսինքն մեր գլխավոր խնդիրը ոչ թե վաճառքն է, ոչ թե ինչ որ այլ կետեր, որոնք դրանից չեն ուզում որ ձեր աշխատանքի արդյունքում բարձրանան վաճառքները։ Վաճառքը մարքեթինգի գործն է։ Ես միշտ եմ ասում ինձ վաճառքի հարցերով խնդրում եմ չդիմել։ Բայց շփոթում են հաճախ։ Միանշանակ բոլոր դիսցիպլինները շատ հաճախ են շփոթում, բայց բացի շփոթելուց Հայաստանում խնդիրը այն է, որ շատ հաճախ մի մասնագետն է իրականացնում մի քանի մասնագետի գործառույթ, այսինքն նույն որպես կանոն այո, երբեմն ես էլ եմ ստիպված լինում մարքեթինգային գործունեություն նաև իրականացնել PR գործունեությունից բացի, ես դրանից չեմ դժգոհում, ինձ դա էլ է հետաքրքիր, ես անում եմ, բայց եթե խոսենք բուն PR-ի մասին, PR-ը ասոցացվում է իմիջի բարելավման հետ։ Դու գործ ունես հեղինակության հետ, քո խնդիրը հեղինակությունը դրականացնելն է, այնպես անել, որ հանրությունը սիրի քո բրենդը, քո ղեկավարին, քո կազմակերպության, արդեն նայած թե դու ինչ ոլորտում ես, ինչ ասպարեզում ես աշխատում։ Եվ PR մասնագետը ունի տարբեր գործիքներ այդ ամենը իրականացնելու համար եւ ինչպես ես միշտ սիրում եմ ասել, լավագույն գործիքը եւ առաջնային գործիքը լրատվամիջոցներն են եւ լրատվականներն են։ Եվ առհասարակ առաջին դասս, երբ ես մտնում եմ լսարան, ես ասում եմ սիրելի ընկերներ, դուք պետք է պատրաստ լինեք շնորհակալ լինել լրագրողի հետ դրական եւ լավ հարաբերություններ հաստատել, մշտապես գիտակցել, որ լավագույն բանը ինչ ունի PR մասնագետը լրագրողների հետ կապն է, մնացած գործիքները մի կողմ թողած եւ եթե դուք ուզում եք լավ PR մասնագետ լինել, առաջինը պետք է սիրեք եւ հարգեք լրագրողին եւ նրա գործը չբարթացնեք, նրա կյանքը չբարթացնեք։ Ռոզա լրագրողը, որը ի դեպ երբեք նախքին չի լինում
Երևի թե, բայց նաև գլոբալ, եթե արտասահմանյան PR մասնագետներին դասեք, նույն բանը նաև իրենք են ասում։ Ես ինքս դրան հանգել եմ սեփական փորձի միջոցով եւ գրքեր եւ YouTube տարբեր հոլովակներ կարդալով եւ առհասարակ հանգել եմ այն եզրակացության, որ կոնկրետ Հայաստանում լավ PR մասնագետ լինելու համար դու պետք է գոնե 3-ից 6 ամիս լրագրող աշխատես, որպեսզի ձեռք բերես գիտելիքներ ոլորտի հետ կապված, ձեռք բերես լավ կապեր, ընկերանաս ներկայացուցիչների հետ մեդիայի։ Ես առհասարակ առաջին բանը որ ասում եմ, եթե դուք զզվում եք լրագրողներից, իսկ մեր հասարակությունում ցավոք կան մարդիկ, որ մասնագիտությունը ասոցացնում են միայն վատ մասնագետների հետ, իսկ մենք ոլորտում ցավոք սրտի եւ ինչպես ցանկացած ոլորտներում ունենք վատ մարդիկ, ովքեր մեր կերպարը փչացնում են, եթե դուք զզվում եք լրագրողների հետ, դուք ավելի ուղղակի իմ դասերին մի եկեք եւ PR մասնագետ չեք դառնալու դուք երբեք։ Պետք է սիրել լրագրողներին, պետք է հարգել լրագրողներին, պետք է նրանց աշխատանքը դարձնել մաքսիմալ կոմֆորտ, որովհետեւ լրագրողը օրական 6-ից 7 միջոցառում է ամենակիչը լուսաբանում, տանջվում է, հոգնում է, երբ գալիս է քո միջոցառման, այդքան բազմահազարավոր միջոցառումներ այդ ժամին կան Հայաստանում։ Եկել է քո միջոցառման, քեզ հարգել է, քո միջոցառումը հարգել է, դու պետք է շնորհակալ լինես, դու պետք է գոհ լինես։ Մեր PR մասնագետներից շատերը շատ դժկամությամբ են շփվում լրագրողների հետ եւ շատ վերևից են նայում երկու մասնագետները իրար։ Իմ կարծիքով այդ ամենավատ բանն է, որ կարող է տեղի ունենալ դաշտում, որովհետև բոլորս ի վերջո հավասար ենք, բոլորս ինչ որ բանի համար ենք անում մեր գործողությունները, այսինքն աշխատանք է դա մեզ համար, եւ մենք ինչքան իրար օգնենք, ինչքան իրար հետ ավելի լավ հարաբերությունների մեջ լինենք, ինչքան ավելի հեշտացնենք սեփական գործը եւ մյուսի գործը, այնքան մեր պրոյեկտը կլինի հաջողված, մեր կառույցի հետ կապված դրական վերաբերմունք կձևավորվի։ Ամբողջ աշխարհում PR մասնագետը տնօրենից հետո երկրորդ մարդն է, եթե ոչ առաջին մարդը Հայաստանում կամաց են սովորում այդ մտքին, որ PR մասնագետը կարևոր է եւ PR մասնագետը կարող է որոշումներ ինքնուրույն կայացնել եւ միայն ասուլիս կազմակերպող կամ լրագրողների հետ շփվող չէ, այլ հենց ռազմավարական բուն աշխատանք է տանում բրենդի դրական իմիջի ձևավորման հետ կապված, ինչին ամենաշատն է բնականաբար նաեւ դուր գալիս, որ դու պարզապես ինչ որ տեքստ գրող չես, այլ ունես շատ ուժեղ ազդեցություն քո ընտրած բարերով, քո ընտրած ռազմավարությամբ, քո ընտրած ամեն ինչով եւ ինչն է ինձ խանգարում վերադառնալով ձեր հարցին, իմ լավագույն PR արշավների իրականացման համար բնականաբար ինձ խանգարում է երկու բան, առաջինը ֆինանսն է, որովհետեւ հիմնականում ես բոլոր կազմակերպություններում չունեմ ընդհանրապես PR-ին հատկացվող բյուջե, զրոյական է իմ բյուջեն PR-ին հատկացվող, երկրորդը ինձ խանգարում են կարծրատիպերը, երբեմն ես կարող եմ հերթական խելար գաղափարով գնալ իմ որևէ պրոյեկտի ղեկավարի մոտ, ասել, որ ես պայմանական այս խելար բանն եմ ուզում անել եւ նա ասի, որ վայ, ինչ կասեն մեր մասին, եթե մենք նման բան իրականացնենք, ես օրինակ եք դրական, վարկանիշը եւ ազդեցությունը։ Ես տեսնում եմ, ես գնահատում եմ, ես չափում եմ, ես ունեմ փաստեր եւ ապացույցներ ունեմ։ Մի օրինակ կարող եմ ներկայացնել, որ ժամանակին պրոյեկտներից մեկի համար իսկական կենթանի էի ուզում բերել միջոցառման ժամանակ, արդեն պայմանավորվել էի նույնիսկ շատ չնչին բյուջեով խոսել էի, թե ինչպես ենք տաղավար պատրաստելու այդ միջոցառման շրջանակում, բայց իմ տնօրենը ինձ մեկ օր առաջ զանգահարեց, ասաց, որ կենթաների պաշտպանությամբ զբաղվողները կարծում եմ, որ կհալածեն մեզ, արի չանենք նման բան, բայց ես վստահ էի, որ ոչ մի բան տեղի չի ունենա, որովհետև ինքը անվտանգ պայմաններում, շահագործում չէր, անվտանգ պայմաններում էր լինելու, խնդիր չէր առաջանալու, բայց ինքը այնքան վաու էֆեկտ էր առաջացնելու, որ բոլորը նկարվելու էին, բոլորը ինչ որ հետաքրքիր բաներ էին անելու։ Ես գաղափար ունեի նաև ինքնաթիռում առաջին գրքի շնորհանդեսը անցկացնել։ Carpool Karaoke ֆորմատը գիտեք երևի թե ես տաքսում գրքի շնորհանդես արել եմ առանց որևէ բյուջե ծախսելու դրա վրա։ Միայն նկարահանման բյուջե է փոքր եղել, որը էլի մի կերպ կարողացել եմ համոզել, որ կարողանանք այդ նկարահանման բյուջե ունենալ, եւ հաջորդ իմ միտքը, որ անպայման պետք է նաեւ ինքնաթիռում ինչ որ հետաքրքիր բան անենք, նման բան տեղի չի ունեցել։ Բնականաբար ինքնաթիռի տարբեր կամպանիաների հետ բանակցելուց հետո ոչ մի բան չստացվեց եւ ես փոխարենը որ հանձնվեմ, ես ուղղակի սելֆի կամերայի բանը միացրեցի իմ հերթական ճամփորդություններից մեկի ժամանակ, այդ գիրքը ինձ հետ տարել էի եւ այդ գրքի մասին էի խոսում, նշելով, որ ես մի քիչ այլ կերպ էի ցանկանում այդ շնորհանդեսը անել, բայց քանի որ չստացվեց, ես հիմա այս ձև եմ փորձում այլընտրանքային լուծում գտնել։ Ամեն դեպքում
ձեր պատկերացրածին ինչ որ չափով հասելի։ Այդքան էլ չէ, ես կուզեի վաու էֆեկտով կամերան ներկայացնում է ամբողջ ինքնաթիռը, դու ինչպես ես բարձրանում, ինչ ես անում, թարգմանի չէ, խմբագիրը, ինչ որ հետաքրքիր բան է, իմ գաղափարները անսահման են։ Ես անկեղծ պետք է խոստովանեմ, որ եւ դրանք ծնվում են հիմնական գիշերը 3-ից 4 ընկած ժամանակահատվածում, ես պարզապես կարող եմ արթնանալ, գրել հեռախոսիս մեջ եւ շարունակել քնել կամ կարող է քնած չլինեմ ընդհանրապես այդ մտքերի հոսքից եւ քունս չտանի, քունս փախնի եւ մտածեմ թե ինչպես կարող ենք ելք գտնել եւ առանց բյուջե, առանց գումար այդ ամենը անել։ Ես իրականում երազում եմ ինչ-որ ընկերությունում աշխատել, որը խնդիր չի դնում իմ առաջ, որ ես բյուջե չունեմ, անսահման բյուջե ինձ տա եւ ես կարողանամ այնպիսի գաղափարներ անել, որոնք իրեն կբերեն այդ անսահման բյուջե անգամ 10 կամ անգամ 20 արդյունք, որովհետեւ նման արշավները իսկապես արդյունավետ կարող են լինել, նորարար, հետաքրքիր, իսկ ես ինչքան գնում եմ, ինչքան տարբեր երկրներ եմ այցելում, անպայման դիտարկում եմ թե գովազդային փառատոնները, թե փոփ-ափերը, թե տարբեր երևույթներ, արտաքին գովազդի վահանակներ մասնագիտական տեսանկյունից առաջին հերթին։ Իմ մասնագետը չի անջատվում, ինձ միշտ հետաքրքիր է եւ այդ բերած փորձս, երբ ես չեմ կարողանում իրականացնել Հայաստանում, ինձ մի քիչ տխրեցնում է այդ ամեն ինչը։ Դե ինչպես ասում են, առանց գումարով բոլորը կարող են, դու փորձի առանց գումար եւ դա կարծես գործատուների գլխավոր նախապայմանն է, բայց ես հուսով եմ, որ կլինեն այնպիսի հանգամանքներ եւ հանգամանքների բերումով դուք կարողանաք կյանքի կոչել բոլոր ձեր երազանքները եւ ինչպես սովորաբար հարցնում են արվեստագետների, նկարիչների, երաժիշտների, որն է ձեր ամենասիրված երգը կամ ստեղծագործությունը, պատասխանում են կամ վերջինը կամ այն դեռ չի ստեղծվել։ Որն է ձեր ամենահաջողված գովազդը ըստ ձեզ իրականացվածներից դեռ չի ստեղծվել իսկապես։ Եթե PR-ի տեսանկյունից նայենք, ինձ համար ամենահաջողվածը եւ մշտապես ամենահաջողվածը կլինի Ոսկե Ծիրանը, որտեղ ես այս տարի 10 տարին լրանում եմ, որ աշխատում եմ Ոսկե Ծիրանում, որովհետեւ երբ ես նայում եմ թե ինչեր է իրականացվում եւ թե ինչպես է ամեն ինչ տեղի ունենում, ինձ պարզապես երջանկացնում է եւ ուրախացնում եւ թե ամեն տարի ինչ ռեկորդներ եմ սահմանում PR-ի տեսանկյունից, ես մինիմում կարողանում եմ միայնակ ապահովել մոտավորապես 500-ից 600 հղում հայաստանյան լրատվամիջոցներում ընդամենը 2 ամսում, 2-3 ամսում, ես կարծում եմ առհասարակ դա ռեկորդային է, եթե համեմատեմ այլ կառույցների հետ, որոնց հետ աշխատում եմ, այլ միջոցառումների հետ, դա ռեկորդային է կոնկրետ Հայաստանի համար, ունենալ մեկ միջոցառումից այդքան լրատվական հայաստանյան եւ միջազգային անդրադարձ, այս տարի եւս շարունակելու եմ ամեն ինչ անել, որ ռեկորդս պահպանեմ, այս պահին դեռևս 200 է։ Գերազանցել չեմ կարծում, անկեղծ ասեմ ձեզ, որովհետև մերօրյա պայմաններում մշակութային անդրադարձները շատ են քչացել, շատ են քչացել հայաստանյան մամուլում հատկապես, որովհետև մշակույթը այս պահին այնքան էլ հետաքրքրության կենտրոնում չէ։ Եվ եթե ես կարողանամ այս տարի պահպանել այն թիվը, որը միշտ ամեն տարի ունեցել եմ, դա իսկապես կլինի հրաշալի արդյունք, որովհետև ամեն դեպքում մշակույթին շատ քիչ են անդրադառնում։ Ոսկե Ծիրան, որը ամենակարևոր միջոցառումն է, բայց ամեն դեպքում մշակույթը մի փոքր հետ է մղվել ցավոք սրտի։ Դե իհարկե հաշվի առնելով աշխարհաքաղաքական իրադարձությունները, կարծում եմ, որ մշակույթը զիջում է, բայց դա թույլ չի տալիս, որ արվեստագետները եւ ստեղծողները այդ մշակույթը ձեռքերը իջեցնեն եւ մենք տեսնում ենք, որ դա բնավ այդպես չէ, հենց Ոսկե Ծիրանը դրա վառապացույցն է։ Ռոզա, ես ուզում եմ մաղթել, որպեսզի բոլոր ժամը 3-ին եւ դրանից դուրս ծնված գաղափարները կյանքի կոչվեն։ Վստահ եմ, որ միշտ պատվով եք ըստ պատշաճ կերպով եք ներկայացնում Հայաստանը եւ ԱՊՀ երկրներում եւ դրանից դուրս եւ թող նման առիթները շատ լինեն, ինչպես նաեւ մեր հանդիպման։ Անչափ շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, այսօր հյուրընկալել էինք Հայաստանի գովազդային խորհրդի կոորդինատոր, PR մասնագետ Ռոզա Գրիգորյանին։ Այսօր այսքանը, մինչ նոր հանդիպում։